Այսօր այն օրն է, որտեղ ոչ ես կամ, ոչ էլ դու։ Պարզապես կանք մենք, բարիս ամենալայն իմաստով։ Եվ հենց այս օրը պիտի լինի նախորդ այս օրներից մի փոքր տարբերվող, որը չի կրելու իր մեջ անցյալ։ Ասեմ ավելին, այն երբեք անցյալ չի էլ դառնալու։ Այսօր հազարների կյանքեր պիտի կրեմ իմ ներսում ու միայն այսօր չեմ գոռալու իմ հիվանդության ու մահվան վրա։ Այսօր ես չեմ սիրելու, իսկ ով կցանկանա ինձ սիրել, անիմաստ պիտի զոհվի պատահական կրակոցից։ Իսկ նրան հուղարկավորողները որպես կանոն կհարբեն մի մարդու նման։ Այսօր պիտի խորեմ աշխարհի մասին և մտածումիս մեջ Աստված ներկա կլինի։ Կսկսեմ մերի տեսնել հոգիների հերթափոխը, իսկ ապրածս կյանքը տարիներով չափելու փոխարեն կչափեմ օրերով։ Երևի միայն այս դեպքում կկարողանամ համոզել ինձ, որ էլ չի կրկնվելու այն, ինչ ապրեցինք սխալ, բայց այնուամենայնիվ կուրախանամ, որ հայտնվել ես իմ կյանքում, որ դեռ կաս ու գոյություն ունես։ Այսօր ես կապրեմ այնքան, որ իմ տակ շնչից մահը վերանա, և այնքան կմեռնեմ, որ դու նորից ծնվես։ Կհիշեմ կրկին իմ բոլոր պարտությունները, չմոռանալով հաղթանակներիս մասին։ Այսօր այնքան պիտի լինեմ, որ իմ լռությունից թոք աղտբուրա, պիտի հայտնվեմ ուրիշ փողոցներում, պիտի մտնեմ ուրիշ աշխարհ ու վրայիցս հանեմ մարմինս, իսկ հոգիս ես հոգի չունեմ, ես այն վաղուց եմ նվիրել։ Այսօր Տերն իմ պատկերը նորից պիտի ստեղծի, մնացածը մարդն է լրացնելու, իսկ դու բախտ կունենաս սեփական աչքովը տեսնելու իմ վերածնունդը։ Այսօր դու կսկսես փնտրել ետդարձի ճամփան, աղրեսելով ընթացքից դադար, կգիտակցես, որ առանց ինձ չունես փրկության հնար, որ հենց ես եմ քո փրկիչը, որ ուզում ես կրկին խեղդվել իմ լայնության մեջ, որն իմ ներսում է։ Հավատա, ես այսօր կստեղծեմ բոլոր պայմանները, քեզ տալով հաղթողի դեմք ու շապիկ, որ էլի սկսես մեր ապագայի համար մաքարել։ Կհրահարեմ մի նոր սխրանք գործելու, որովհետև սխրանքի պահը ավելի թանկ է, քան ավերժական գոյությունը։ Ու հենց այսօր էլ մեր տակ անկյունում կնշենք իմ ու քո հաղթանակը, կխմենք վերադարձիդ կենացը քո դույի համար, որն իմ ես նաև մինչև այսօր։